Բարեկամներ, ամեկ պլուսի եթերում Postscriptum հաղորդաշարն է մեր, երկրորդ հաղորդումն է այս վերականգնված եթերում։ Այսօր իմ հյուրացակիցն է Երկան Ռուբեն Ախվերդյանը։ Շնորհակալություն Ռուբեն, որ այսօր համաձայնեցիր մեզ հետ զրուցել, մասնակցել մեր հաղորդմանը։ Ես էլի այդ մի քիչ չարչարված, բայց այնուամենայնիվ մամուլում հաճախ կրկնվող թուրքական թեմայից եմ ուզում սկսել։ Այդ ինչ պատմություններ, ինչ ես արել և ինչում են քեզ հայրենասերները մեր մեղադրում։ Նախ կուզեմ ասել, որ հայրենասերությունը ստահակի վերջին օթևանն է։ Եթե որը մեկը խոսում է ազգյանունից, մեր քաղաքական գործիչներից, հավատացեք, դա սրիկային մեկն է։ Հայրենասերությունը դա հայ լինելն է։ Ես խոսել եմ մեր ազգի տգիտության մասին։ Ես ցավով եմ խոսել դրա մասին և ասել եմ ընդհանրապես, որ ես մեկ զարգացած թուրքի չեմ փոխել 100 հատ անգրագետ հայի հետ։ Թուրք գրող կա, որի ազգանունը ես հիմա չեմ հիշում, որը ասել է քաղաքացական խիզախություն ունեցել, ասել իր երկրում, որ իրոք գենոցիդ է եղել։ Եվ այդ մարդուն ես ավելի շուտ կհասկանամ, քան նրանց, ովքեր մարտի 1-ին իրենց երկրում կատարում են ոչրագործություն և դա ծածկում են, և դրա մասին չեն խոսում։ Գիտեք ինչ, ես չգիտեմ մեզ մոտ ինչ տեսակ դիկտատուր է, բայց կարծում եմ, որ այն ինչ, որ 88 թվին խոսում են, խոսքի ազատություն, մտածողության ազատություն, ապրելու ազատություն, այդ ամեն ինչը պետք է վերջապես կատարվի, որպես մենք մեզ համար ենք, որ եվրոպացիները համար են, որ մենք հայ ենք։ Ես հայասեր չեմ, ես հայ եմ։ Բավական է լինես հայ և բնականաբար դու արդեն հայրենասեր ես։ Թուրքը ի՞նչ է, թուրքը ի՞նչ, հայոյանք է, թուրք բառը ի՞նչ է։ Բոլորովին դեն չէի ասի, Այն, ինչ որ կատարվել է մեր ժողովրդի հետ, ես հասկանում, կան բաներ, որ ես ցավոք սրտի մեզ մոտ կան դեռ տաբուներ, որոնց մասին չի կարելի, որոնց պակասները չի կարելի բացել։ Ինձ դու էլ կարաս բացես, ինձ թվում է դու ոչ մի տաբու չունես։ Ցավոք սրտի կան տաբուներ, որ ես չեմ կարող ասել, որովհետև այդ ժամանակ ինձ կմեղադրեն ազգուրացության մեջ։ Բայց այն, ինչ կատարվել է, եթե այսպես թե այնպես աշխարհը գնում է դեպի նա, որ թուրքերը կընդունեն և իրենք ներողություն պետք է խնդրեն մեզնից։ Եվ կարծում եմ, որ Թուրքիայում կատարվում է պրոցես, երբ որ էլիտան անջատվում է առհասարակ այդ զինվորականությունից, իսլամից և այլն, նրանք ունեն էլիտա։ Իսկ մենք? Ես խիստ կասկացում եմ, որտեղ մեր քաղաքական էլիտան, եթե այդպիսին կար, իբր ընդ դիմությունը կամ դիմությունը, ոնց կուզեք ասկացեք, մեր ամասը ծախվեցին։ Խոսքը էլի քաղաքականությանը կվերանալ։ Եվ գնում ես բանակցությունների և գենոցիդի հարցը, չարչերկված հարցը, տրվում է բանակցությանների սեղանին, դու նախ եվ առաջ այդ կա այնքան բարոյապես մաքուր պահած լինես քո ազգը և քո սենյակը ավլած լինես, որ դիմացին ասես քո սենյակը կեղտոտ է։ Ես երեք խոսում եմ մարտի 1-ի մասին։ Այդ խանգարում է մեզ Թուրքիա հետ հարաբերությունները։ Ես համենայն դեպս բանակցությունների ժամանակ որևէ դիվանագետ կարող է քեզ հարցնել, թե իսկ ինչ է կատարել մարտի 1-ին ձեզ մոտ, դուք դեռ չեք կարծում։ Դուք այդպես չեք կարծում։ Դիվանագետը կարող է հարցնել, անշուշտ։ Մենք քաղաքականության մասին էլի կխոսենք, խոսքը այնուամենայնիվ հեղինակային իրավունքի մասին է, չէ՞։ Նախ, այդ թխմորը հոդվածը, որ կարող ես թաքնում եմ, ես ոչ մեկից երբեք չեմ թաքնում եմ ու դրա կարիքը չունեմ։ Եվ մարդիկ, որ գիտեն ինձ և իմ երկերը, կարող են հաստատել այդ բանը, ես ուրիշ վկաներ չունեմ։ Երկրորդը, ինձ որևէ թուրքական կազմակերպություն, որևէ թուրք չի ասել, ուզում եմ երկեմ քո երկերը, բայց եթե ասի, ես չեմ մերժի, եթե երկեն, եթե լավ երկեն, եթե ավելի լավ երկեն, քան մեր որոշ երկիչներ են երկում,
Ուրախ կնեմ, ուղղակի ամբողջ հարցը նրանում է, որտեղ ես պրոֆեսիոնալ եմ այդ իմաստով։ Թույլ տվեք անհամեստ հայտարարություն անել։ Մեզ ոչ հեշտադրությունը վերջի վանկի վրա է դրվում։ Եվ դժվար թե թուրքական մեղեդու վրա իմ թուրքական մեղեդին կարողանա մարսել հայերեն խոսքը, արիական խոսքը։ Ինչ վերաբերում է թուրքական երկին, ես կարող եմ ասել, որ մեր սահմանները վաղուց արդեն բաց են թուրքական երկի առաջ։ Մշակութային սահմանները։ Մշակութային սահմանները, որովհետև մեր ճաշարաններում, դա էլ սովետից եկող կուլտուրա է, որ ոնց որ թրիկը թրիկի վրա նստած լինի, ոռնոցներ են լսում ուղղակի, դա երկ չի, դա ոռնոց է, որը և թուրքական, և արաբական, քարվանսարայի տպավորությունը տողնում ես քաղաքը, որտև լալահարաջ երկերը և ողբացյալ, սենց լացակումած երկերը, հետո այս ժամանակակից մերժված սեր, տարապած սիրո երկերը, բոլորին արդեն զզվացրել են, երկը պետք է իմաստ ունենա, և երկը պետք է միտք արտահայտի, ամենից բանաստեղծական միտք։ Այդպես, մենք ասում ենք մշակույթը փչանում, չգիտեմ, անկում, ագնում եւ այլն։ Ես հիշեցնեմ էլ քեզ։ Մի 30 տարվա, 40 տարվա պատմություն։ Դու իհարկե հիշում ես, երբ Հայաստան էր գալիս Զեյնաբ Խանլարովը, բոլորը չէին խանդավառվում։ Կամ երբ Մոսկվայի, երբ որ ասում են ռաբիզ երկ, ռաբիզը վաղուց 40-ական թվականներին վերջացել է։ Ռաբիզը, եթե չեմ սխալվում, դատավորը դուք եք, ինձ ասեք։ Հետո կրեց անճաշակության սիմվոլ, չէ, մարդիկ ասում են, արա ինչ ռաբիզ գյադա է։ Հիմա ասում են քյարթու։ Օրինակ, քյարթու են ասում։ Օրինակ, ես վերջերս նույնիսկ այդ կենթանիներից տեսել եմ, ասես երկար Եղուգի էին պահում, որ հետաք սեր ժապավեն էր, քիթ կոկորդական էր կոչվում, էլ քիթ, ականջ, հետ կոկորդ։ Ես այդպես կենթանիներ եմ տեսնում։ Կարող եմ նաև ուրիշ բան ասել, որ նույնիսկ մեր քաղաքում հարսանիքները վրանների տակ էին անում, քյոշկերի տակ, եթե հիշում ես, վրանների տակ էին անում, դա… Բայց այդ հիմա հիմա չի սկսվել, չէ՞։ Վաղուց, սովետական ժամանակվանից, դա մի կերպ իբր թե պահում էր սովետական ԿՊՍՍ-ը, բայց դա պայթելու էր, ի վերջո սա քարվանսարայական, ես չէի ասի թուրքական, քարվանսարայական կուլտուրա է, և ոչ քաղաքային կուլտուրա, եթե զուռնայ ուժեղ երկես ու բանով երկես նվագում, գյուղերում դա արվում էր այն բանի համար, որ կովքի գյուղում իմանան, որ ստեղ հարսանիքա, բայց վաղուց և տանգոն, և վարսը, և ռապը, և բոլոր երկեր պարերը արդեն քաղաքային կուլտուրա են։ Որևէ մեկը չի կարող ռուսներին մեղադրել, որ իրանք տանգո է երկում ռուսերեն բառերով։ Վերդինսկու մասին որևէ մեկը կարող է ասել, թե նա ինչու է տանգո երկում, ազգային մշակույթը չի զարգացնում, դա կլինի ամենամեծ տխմարը մեր ժողովրդի։ Դուք գիտեք, որ հայերը բավականին շատ են օգտագործել ավանակ բառը և օգտագործում են։ Եվ այնքան է սիրել այդ կենթանում, որ նա մի քանի անուններ ունի, Էշ, ավանակ, գրաստ, համբակ, մոխրաթավալ, և եթե որևէ մեկին ուզեցել են այպանել, կամ ասել են, Էշի նման մեկն է։ Ցավոք սրտի ես դա ֆինների խոսքն եմ ասում, ֆիննական պրեզիդենտը մի անգամ, որ պրեզիդենտ էր, ես չեմ հիշում, ասել էր, մենք այնքան փոքրական ազգ ենք, որ այսքան մեծականակ անասուններ տալու իրավունք չունենք։ Գիտեք ինչ, ես վերջնականապես հոգնել եմ, ես գրում եմ երկերը, երկում եմ, ովոր լսում է, լսում է, ովոր չի լսում, չի լսում, ինձ շատ է ամեն ինչը, չի հետաքրքրում, բայց ինձ չեն դիմել, ոչ թուրքերը, ոչ էլ վրացիները, ոչ էլ, իմ երկերը երկում են ռուսերեն, Ռուսաստանում, չեխերեն, չեխոսլովակիայում, ես ասում եմ քեզ, ոնց որ ընկեր ենք երկրով, չէ, որ 30 ից ավելի տարի է իրար հետ աշխատել ենք, հերոս ու տատեսերում ճանաչում ենք իրար, սերբերը, սերբերը,
Հիմա վերջինս իմ ընկեր էի կապանից, որ Ֆրանսիայում երկում է հայերեն իմ երկերը, որ ֆրանսացի էինք, հայչի։ Հիմա եթե թուրք է երկի իմ երկը, ինչ տարբերություն, դա ռուսն է երկում, թե թուրքն է երկում։ Մարդը մնում է մարդ, քաղաքականությունը մնում է քաղաքականություն։ Ես կուզենամ ուղղակի մարդկանց ասել, որ հարսանիքի վաղ հարսանիք են անում, մեռելուց վաղ մեռելուց է, թաղման ժամանակ թաղում են անում, կռվի ժամանակ կռիվ են անում։ Մարդիկ շփոթության մեջ են ընկնում, երբ որ սկսում են մեջտեղ գալ մեր պաշտոնական հայրենասերները, դա սովետից մնացած պրոդուկտ է։ Մտավորականը, հա՞։ Մտավորականը, այո։ Այդ մտավորականները հանկարծ կոմոֆլաժով կարող են հայտնվել որևէ տեղ, օվադա, որևէ մասնակցություն չունեցող մարդիկ են, հանկարծ իրենց ծանր խոսքն են ասում, հերոսով ժողովրդին դիմել, իմ հայ ժողովուրդ։ Ստահակի վերջին օթևանը հայրենասիրությունն է։ Ես մի հարցել եմ ուզում այդ հեղինակային իրավունքի հետ կապված քեզ տալ։ Այ հիմա մենք ունենք 17 հեռուստատեսության, չգիտեմ 20 հատ ռադիո եւ շատ հատ մի անգամ գոնե անում եք քո երկերը երգում են, կատարում են եւ ոչ մի բան քեզ չեն վճարում։ Դու ուզում ես դրա դեմ պայքարես, թե ընդհանրապես Եթե սա պետություն լիներ, ես կուզենայի պայքարել, բայց քանի որ ես կարծում եմ, որ իմ հայրենիքը դեռ պետություն չի դարել, ես ինչի պետքա պայքարեմ, ավելովին մի հատ երկրեմ։ Գողանում են, չէ՞, քո ապրանքը գողանում են փաստորեն։ Չէ, գողանում են CD-ների տեսքով, ասենք թե վերնիսաժում կարող եք տնել 400-500 դոլար դրամանոց CD, որտեղ իմ երկերն է, հա։ Որը անորակ է, ասենք 10-ից մեկն է գոնե, ասենք եվ բարոյական վնասեմ, ես միակ արդեն քանիցս ասել եմ, ովքեր որ գողանում են և վաճառում են, իրանց ընտանիքներն են պահում, այդ դեպքում ես իրանց ուսուր հայրը չէ դուրս գամ, պապան պահում է իրա երեխաներին, ուղղակի իրանց մայրերին ես չեմ ճանաչում։ Դրանք բան չես կարողաց։ Իրանք չունեմ։ Այդ սովետի ժամանակ Արմեն Բաբաջանյանը, մեր հայտնի կոմպոզիտոր, գալիս էր ամեն կոտլետի մեջ ունեմ։ Դե ինքը գալիս էր Մոսկվայից, մտնում էր ռեստորան, հա, տեսնում էր իրա երգերը կատարում են, ու տղայականով ստիպում էր, իմ երգեր կատարում, ժողովուրդ ջան, խնդրում եմ վճարել, տղայականով վերցնում էր, դու դες բան չես կարա անես։ Ես արդեն տղաճ եմ, ես արդեն 60 տարեկան մարդ եմ, ես տղայականով շատ բան կանամայր, որոնց մասին նույնպես ես իրականություն եմ ասելու, ես ինքս ունեմ իմ տաբուները։ 88-ից հետո ես կարող եմ ասել, որ մենք ապրեցինք ահավոր բարոյական անկում, որովհետև բարոյական արժեքները, երբ որ շատ արագ են փոխարինվում նյութական արժեքներով, մեջտեղ են գալիս բավականին կտրուկ ձևով վիժվածքներ, ես օրինակ կարող եմ, գիտեմ, որ մինիստրները են դարը իրենց կանանց ծախելով, իրենց արժանապատվությունը ծախելով, իրենց ազգային արժեքները ծախելով, իրենց մայրենը կծախե, եթե այդ մարդիկ վերևի ամեն երկրում տարում են հզոր մարդիկ և հեղինակություններ, ինձ համար այդ մարդիկ քան թե չկան կարևորություն չունեն, ինձ համար ամենակարևոր բանը, որ ես կարողանամ գոնե տարին մեկ, այս հիմա արդեն մի հատ արվեստանություն է, որպեսզի փակվեմ և երկրեմ, որովհետև դա իմ աշխատանքն է։ Մենք չենք կարող խուսափել քաղաքականության թեմաներից, որովհետև եթե դու խոսում ես քաղաքականությունից, քաղաքականությունը զբաղվում քեզնով։ Դու Սերժ Սարգսյանին բավական խիստ քննադատում ես և նույնիսկ ասում ես, որ նա պետք է հեռանամ, չէ՞։ Ճիշտ ասած, Սերժ Սարգսյանը որպես մարդ ես իրան շատ մեծ համակրանքով եմ վերաբերվում, որպես մարդ, նա ինձ բավականին օգնել է մանկական CD-ին սարքել համար, որ շատ, և կարծում եմ, որ երեխեքը շատ շնորհակալ են պրեզիդենտին է տարումով, ես իսկապես կարծում եմ, որ ես կուզենայի, որ ավելի լայնախոհ և
Մեր խորը մարդ էր մեր պրեզիդենտը։ Օրինակ, ով, ունես դեծ թեկնածությունը։ Օրինակ դու։ Ահա, շնորհակալություն։ Լավ, մենք 86 թվականի մի հատ խոսակցություն ունեցանք։ Մի բան ասեմ։ Ասեմ։ Եթե մարդը ասում է, որ մենք պետք է սկսենք սպիտակ էջից և ստում է, որովհետև սպիտակ էջից դա նշանակում է սկսել քեզնից, դա ուտվելիք չի։ Սկսիր քեզնից, եթե սպիտակ էջից է սկսում։ Եթե գողը, նույնիսկ գողը, օրենքով գողը, ապշագից այսպես ասած, գողանում փող, դրանք գնդակահարում են, երբ որ դու տեր ես կանգնում ազգին ու գողանում ես քո ազգի փողը, դու ավելի ստոր մարդ ես, քան այն գողը, որ կգողանա ապշագից փողը։ Այդ համակարգում ուրիշ մարդ կարող է լինել։ Գիտեք ինչ, համակարգը պետք է փոխվի։ Եվ քանի դեռ ռուսներն են դնում մեր պրեզիդենտներին նշանակում, մենք շատ պայծառապակա երբեք չենք ունենա։ Այս խնդրում եմ մեկնաբանել դա, այդ բազաները, այդ կայանները եւ այլն, եւ նաեւ այն փաստը, որ 20-րդ տարում անկախության մենք սկսել ենք քննարկել այն հարցը, երեխեք պիտի ռուսական դպրոց գնան, թե հայկական, կարծես թե փակվել են, չէ՞ այդ հարցը, բայց հիմա թարմացվել է այս խնդիրը, կարծես թե, հա՞։ Ես կարող եմ 3 մատի օպերացիա անել։ Այո։ Դա տելևիզիոն էթիկայի մեջ է մտնում, թե ոչ։ Չէ, լավ, մի արա, հասկանալի է։ Մեր լեզուն մեր հայրենիքն է։ Եթե մենք մոռանանք մեր լեզուն, մենք կորցնում ենք ամեն ինչ։ Մշակույթի հիմքը միայն լեզուն է։ Հիմքն է և երկինքն է մեր լեզուն, որովհետև ինձ թվում է սա աստվածային լեզու է։ Ես մի քիչ ֆրանսերեն եմ խոսում, շատ լավ ռուսերեն եմ խոսում, նույնիսկ մի անգամ ռուսական զորքերի պատասխանատու Գրաչով ասեց, «Կակոյ վլադեյցի նաշիմ յազիկոմ» Վազգեն Սարգսյանի մոտ։ Ասի, «Ա վի ուվերենի, շտո էտ ваш յազիկ»։ Ասի, «Դա չէի»։ Ասի, «Յազիկ ու տաո, կտո վլադեյտ իմ»։ «Եվ պյո զա սվայո մարշալ»։ Ասեց, «Կտո ոն տակույ նաշ մարշալ»։ Ասի, «Վլադիմեր Վսոցկի»։ Իմ համկարության ներկայացուցիչներից մեկը, որ մեծ բանաստեղծ էր, իսկապես մեծ բանաստեղծ էր, որի մասին հիմա էլ են մոռացել ռուսները։ Մենք 86 թվականին հենց խոսակցություն ունեցանք, նկարահանում ենք հաղորդում, որը կոչվեր «Տավարիշ պեստը», Մեսրոպներ Մովսեսյան այդ ժամանակ ռեժիսոր էր, և դու ասեցիր, ինչպես կարել է երգին «Տավարիշ» անվանել, ինչպես կարել է երգը անվանել «Ընկեր»։ Հիմա ես դասավանդում եմ համասարանում և այնտեղ մարդկանց, դասախոսներին, ընկերով են դիմում, ուրիշ տեղեր դիմում են Պողոս Պետրոսովիչ, էլի ռուսական ինչ-որ վարիանտով, այդ 20 տարին մեր դա չազդեց այդ տավարիշի մտածում։ Գիտեք ինչ, մեզ մոտ ճորտատիրական կարգերը շարունակվեցին նաև ռուսու պաշտությամբ, և երբ որ մեկնում եք, ասենք ասում, «Կլարա Ացիեպովնա», ուզում գլուխը տամ ջարդեմ, տիկին Կլարա ասելու տեղը, կամ օրիորդ Անահիտ ասելու տեղը, Անահիտ Կարապետովնա, ու Արամին, ի դեպ, ասում են «Արամ» ռուսա խոստովը։ Իմ ընկերը բավականին մեծ հետաքրքրություն անցկացրել վերջի, ասենք, մի 50 տարում կամ 70 տարում, որևէ մեկը մեծ չի եղել մեր մեծերից, որ ռուսական կրթություն ունենա։ Ռուսական կրթությունը քանդում է մեր հիմքերը, գենետիկ։ Դա ես շատ խորը բան եմ ասում։ Հավատացեք, որ մեռնելուց առաջ Վիկտոր Համբարձումյանը վերջում ասում էր, «Խոսեք հայերեն, խոսեք»։ Որ է ռուսական կրթությունն էր։ Ոչ մի կապ չունի, նա հասկացել էր բանը ինչում նա։ Մեր գենետիկ կոդը մեր լեզվի մեջ այդ, որ հիմքը ցեմենտ բետոն առնում, դու կարող ես խոսել,
դու կարծում ես ինձ հետ կարող ես մրցել ռուսերեն խոսելու մեջ։ Ես ոչ մեկի հետ չեմ մրցել։ Իսկ ես շատ կուզենայի մրցել, որ մենք հաղորդումից հետո կմրցենք իրար հետ։ Ես իրոք սիրում եմ արգում եմ այդ լեզուն, որովհետև մի կողմից պետք է վերլուծել։ Ես ասում եմ որևէ ֆանատիզմ։ Մի կողմից մենք իրոք ահռելի մշակութային կապեր ունենք ռուսների հետ։ Եվ դա ոչ միայն գալիս է Պրովասլավությունից, ոչ միայն գալիս է, որ Պետրոսը ինչ-որ բաներ ասել է հայերի մասին, եվ այլն, իրապես դա տենց է, դա իրապես տենց է, բայց չի կարելի խոնարհվել որևէ թրի առաջ, նախ մեր երեխաները չգիտեն արևմտահայ գրականություն, մենք պետք է իմանանք և շատ լավ արևելահայերեն են և շատ լավ արևմտահայերեն, հավատացեք ինձ, այդ պարագայում մենք ֆրանսերեն եք խոսենք, անգլերեն եք խոսենք, ռուսերեն եք խոսենք։ Ես դպրոց չեմ գնացել, Արամ ջան, ես ինձ դուրս շպրտեցի դպրոցից, որովհետև հասարակագիտության գիրքը վարեցի ու շպրտեցի դասատու երեսին, երես մի կերպ ինձ համար ասես դա առել այն ժամանակ, բայց քանի որ մենք ամեն տարի գնում էինք Պատմասկովիե, Ալաբինով տես կոչված տեղ կար, այնտեղ էինք հանգստանում, ես ռուսերեն այնտեղ եմ սովորել, բայց նաև հայրը ստիպում էր ռուսերեն կարդալ, առանց դրա նիկուդա, հասկանում եմ, բայց կրթությունը պետք է լինի անպայման հայկական։ Ես չեմ կարող մի հարց տալ։ Դա նույնն է, ոնց որ բռնցքամարտիկը սխալ ստոյկայով կարողանան ակաուտանել, դա չի կարող, դու քո ստոյկայի մեջ ճիշտ լինես, դա հայերենն է։ Դու ուրեմն մասնակցում էիր ընտրություններին որպես մեծագույնաշխորհուս ու ես քարոզիչ չէ, դաշնակցության կողմից, հիմա դու ոնց ես նրանց հետ, լավ ես, վատ ես նրանց հետ, ես գաղափարախոսության հետ լավ եմ, կուսակցության հետ չէ։ Հիմա էլի եթե նրանք քեզ հրավիրեն, այդ դու էլի երկը կնվիրես, ասենք երկը դա իմ աշխատանքն է, և ես ընդեղ կոդ եմ դրա երկի մեջ, ես շատ խորամանկ մարդ եմ, քան մի հատ բացահայտեց կոդը, ավելի քան դու կարծում ես, ես ասում եմ մեկ մեր ապագան ձեզ վստահ, քեզ վստահ էլ, ես դա գրել եմ հատուկ դրա համար, որ ասեմ, բա մենք մեր ապագան ձեզ էինք վստահել, որ դուք էլ խոնարհվեիք իշխանությունների առաջ։ Այդպիսի բան կա։ Ոնց, ես կոդ եմ դնում ամեն երկի մեջ, որովհետև ես կարող եմ սրի կարել ամեն ինչի մեջ, բացի իմ պեշակից, որովհետև եթե տունը կարոցում ես, դու իրավունք չունես այդ տունը կարոցել նենց, որ հիմքը ուժեղ չլնի։ Վերջին հարցը… Դրա համար եմ ասում, որ ես ավելի խորամանկ եմ, քան դու կարծում ես, ես հենց նենց խոսքեր չեմ գրում երկի մեջ, մենք մեր ապագան քեզ վստահել, դա պարտավորեցնում է արդյոք իրենց, թե ոչ։ Եվ գիտեք ժողովը… Պարտավորեցրիր, ինչու է իրենց… դիվան արեցին քո դաշնակցականները, թե չարեցին։ Իմ դաշնակցականները չէ, դաշնակցությունը իմ գաղափարախոսությունն է, կուսակցությունը, ես կուսակցական չեմ։ Վերջին հարցը համերգա լինելու հաշուտով, ինչին նվիրված, ինչ թեմաներով… Իմ երկու երգ որ գրել եմ, Կտակ, ես 2-3 տարի մեկ եմ երգ գրում, Կտակ նվիրված աղջկաս, ես շուտով ցավոք սրտի, կամ ինչու ցավոք սրտի, ես 60 տարեկան եմ դառնում, իմ վերջի մի քանի ավերգներից մեկն ալնելու, որը կոչվում է Կտակ։ Ինչու վերջի։ Գիտեք, ես շատ կուզենայի, որ միշտ հովանավորներ ունեի, որ ես ավելի շատ սիրում եմ ձայնագրվել, քան թե ամերգ տալ, որովհետև ես իմ երկերի մեջ ինչ-որ պատգամներ, եթե քո կարծիքով… Այդ քո հայտնի երկերի մեջ կա, այդ քո կոդերը, պատգամները կա, այո, կա։ Շնորհակալություն։ Եվ կարծում եմ, որ շատ կուզենայի, որ ապահովված լինեի մենակ այնքանով, որ իմ ստուդիայի և բանի ծախսերի և պարկասու ընկերներ ունեն, որ օգնում են ինձ, իսկ իրապես օգնում են, և ամերիկների և ձայնապնակները սարքելու գործում, ինձ մնացած շատ հարցեր ինձ պետք չի։ Այսինքն կարելի ասել 15-ին կլինի վերջին ամերիկա։ Չէ, անքնները են աստու ճանապարհները, մինչև 15-ը պետք է ապրել, բայց 15-ին կլինի մի հատ ամերիկ, որ ես նվագում եմ նոր խմբի հետ, որտեղ ասենք թմբկարը նոր տղա է, գիտարիստը հիմա ընկերն է, որ շատ լավ է նվագում, Հակոբ Ջավասպանյանը։
Շատ լավ, շնորհակալություն, մեր զրույցը մի քիչ հախոր են ստացվեց, բայց պարզ է, որ մենք պիտի և սրանից խոսենք, և նրանից խոսենք. Դա ընկերական խոսակցությունը, ես միջոցով հարցազրույցը չեմ համարում, և որևէ հարց, հիմա էլ տաս, ես կպատասխանեմ, ուղղակի ինձ մի քիչ վիրավորեց, որ քո դաշնակցությունը կամ ձեր, ես կուզենայի ասել, որ դաշնակցական գաղափարախոսությունը դա իմ, դա մեր ժողովրդի գաղափարախոսությունն է, կուսակցությունների մեջ, ոնց որ որևէ կուսակցության մեջ կան սրիկաներ և ոչ սրիկաներ, ես իհարկե գողջ եմ, իհարկե գողջ եմ, որովհետև ես կուզենայի, որ հեղափոխական բառը, որ հայերդեի մեջ հրացա, գործեր, որովհետև հեղափոխությունը նոր մտածողություն է, իսկ նոր մտածողությունը բերում է նոր գործողության, իսկ նոր գործողությունը բերում է նոր մարդկանց, ես կուզենայի, որ իրենք իսկապես դեմ կանգնեին այս իշխանություններին, ոչ թե խաղեր տային այդ իշխանությունների հետ։ Շնորհակալություն Ռուբեն, հետաքրքիր զրույցի համար, սիրելի բարեկամներ, մեր հաղորդումը հավարտվեց, մենք վաղը նույնպես հանդիպելու ենք Պոստսկրիպտում հաղորդաշարում, ստեսցին.